Պատերազմի 4-րդ օրն է, սակայն Արցախյան ռազմաճակատում ռազմական գործողությունները չեն դադարում։ Հայաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծուն Հովանեսյանը հայտարարեց, որ ռազմական գործողությունների օթային ղեկավարումն Ադրբեջանը հանձնել է Թուրքիայի զինված ուժերին։ Այսօր առավոտյան ժամը 10:00-ից սկսած կոմբինացված համակարգված ուրեմն օթային հարվածներ են հասցվում Արցախի զինված ուժերին, խաղաղ բնակչությանը, Հադրութի եւ Մարտունու տարածաշրջանի խաղաղ բնակիչներին, խաղաղ բնակավայրերին։ Այս ընթացքում ուրեմն Քյուրդամիր ավիաբազայից գործող թուրքական ռազմաօթային ուժերին պատկանող F-16 գործանիշները, Ադրբեջանի ռազմաօթային ուժերին պատկանող Su-25 գրոհիչները, Բայրակտար տեսակի թուրքական անօթաչու թռչող սարքերը, ինչպես նաեւ այլ օթային հարձակման միջոցների հարձակողական եւ հարվածային հեռահար գործողությունները ղեկավարում է Թուրքիայի ռազմաօթային ուժերին պատկանող օթային ղեկավարման կետից։ Չնայած դրան շրջանառվում էր «հաղթելու ենք» խոսքը։ Հաղթելու ենք, վստահ հաղթելու ենք։ Արծուրն Հովանեսյանը Facebook-ի գրառմամբ հպարտանում էր նախարարների որդիների կամավորագրման եւ հայրենասիրության համար, սակայն թե ում որդիներն էին մեկնել առաջնագից, այդպես էլ հայտնի չդարձավ։ «Հաղթելու ենք, քանի որ սա սուրբ օղ է, քանի որ նահանջի տեղ չունենք, քանի որ կամավորները իրար հերթ չեն տալիս գրանցվելու, քանի որ նախարարների որդիները կամավոր են գրվում. Հպարտ եմ քեզանով, հայ ժողովուրդ»։ Նիկոլ Փաշինյանի որդուն քարոշչական ասպարեզում հետո պետք է օգտագործեին, բայց արդեն առաջին փորձը վարչապետի տիկին Աննա Հակոբյանն արդեն արեց՝ տեսախցիկների առաջ հայրենիքի պաշտպանությունը վերդասելով սեփական որդու կյանքից։ Այլ իմ ամուսինն ինձ ասել է, որ մեր տղան պետք է գնա, մասնակցի այս բանին, այսինքն պահեստային զորքերի բանի մեջ է եւ պետք է գնա, ինքը հակտնվել է, ես իրան ասել եմ հատուգաջան զինվորականը հակոստատ հակի եւ գնա, եւ ես իրան ասել եմ, դու մի բան իմացի, ես քեզ պաշտում եմ, բայց հայրենիքի համար զոհվելուց ավելի վեհ բան այս աշխարհում չկա։ Պատերազմում երկու կողմերն էլ կորուստներ են կրել, սակայն Արցախի Հանրապետության նախագահը խոսում էր միայն թշնամու կորուստներից։ 4 օրում համարյա խփվել է այնքան թշնամու տեխնիկա, ինչքան մեր առաջին Արցախյան պատերազմի ժամանակ։ Հակառակորդի հենակետերի եւ մարտական տեխնիկայի հերթական խոցման հուսադրող տեսանյութ էր հրապարակում պաշտպանության նախարարի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Մինչդեռ ադրբեջանական ագրեսիան հետ մղելու ընթացքում զոհված զինծառայողների թիվը պատերազմի 4-րդ օրը պաշտոնապես ավելացավ ևս 24-ով։ Հետո արդեն պետք է պարզվեր, նրանք անհամեմատելի շատ էին։ Արտերկրում մեր հայրենակիցները շարունակում էին բողոքի ակցիաները, պահանջելով դատապարտել Ադրբեջանի եւ Թուրքիայի ագրեսիվ գործողությունները։ Արցախը մերն է, Արցախը Հայաստան է։ Այս կոչերով Դաշնակցության երիտասարդական միությունների անդամները հավաքվել էին Կիպրոսի կենտրոնական փողոցներում եւ Հունաստանում Ադրբեջանի դեսպանատան դիմաց։ Նրանք պահանջում էին Ադրբեջանից եւ Թուրքիայից դադարեցնել ագրեսիան։ Զարուհի Սահակյան, Երկիրն Այսօր։